Մենք այս պահին մոտ 70-75-ի կարծիք է, այս կողքերին ընդհանուր առմամբ այս մասերը պետք է կառուցվի, որտեղ որ այս մասը ծրագրի մեջ չի, բայց հիմնականում որտեղ որ կանաչ է, ծառուտին է տնկվելու մոտ 15,000 16,000 ծառուտ։ Սա Կասկադն է արդեն։ Այս սարքված է 30,000 ցուցակ։ Չէ, չէ, մի հատ ես այս Այո, Չէ, քննարկվում էր ջրավազանի մեջ բանված, բայց հետո որոշում կայացվեց, քանի որ մի քիչ կղզյակ է լինելու, սպասարկումը Տերևա թափին կարող է խնդիրներ ստեղծել հենց լողավազանի համար, որոշեցինք ջրավազանից դուրս անել վանկին։ Բայց ո՞րն է։ Անմանչային, այս կտորում է։ Դե կենտրոնական տեղում պետք է։ Այս այն ամենասկզբում հակառակ կողմը։ Այդ դեպքում քո բետոնով այստեղ։ Դե սալիկապատ։ Ծառը ո՞նց է։ Այսինքն ամբողջ իդեան դրա մեջ է եղել, ասենք հիմնական գաղափարը հանվել է ու տենց համատարած բետոնով։ Ասենք եթե ժայռ է, պետք է փորվի ժայռը, ինչքան պետք է, 5 մետր է պետք, 5 մետր, 10 մետր է պետք, 10 մետր, 20 մետր է պետք, 20 մետր։ Պարոն վարչապետ, եթե թույլ կտաք, խնդիրը ի սկզբանե, քանի որ նախագծում այս հատվածում որպես այդպիսին կենտրոնական չէ, այցերից մեկի ժամանակ էր ամրագրվել, որ այստեղ պետք է ծառ լինի։ Կներեք, այս նախագիծը այդ ծառից է սկսել։ Բայց այս ամբողջ նախագիծը այս կտորում, այս ամբողջ նախագիծը ծառի շուրջ է ստեղծվել, ոչ թե հակառակը։ Հետո դենդրոյի մասնագետներն ասացին, որ պիտի ընտրվի ծառի տեսակը, պարոն վարչապետ, Շատ լավ, խնդիր չկա, բայց ինչ ծառ է լինի, բետոնի վրա չի։ Չէ, դե միանշանակ Ծառի տեսակը ներկայացվել է, վարչապետը ներկայացվել է, այստեղ որ շրջայցի ժամանակ որոշել։ Հաստատվել է ծառի տեսակը։ Ջրավազանի կենտրոնական հատվածում ստեղ պետք է լիներ հարթակ, այսինքն ոչ թե ուղղակի ծառ, ծառի համար հարթակ պետք է ձևավորվեր։ Այսինքն բազալտ է, ամբողջը բազալտ։ Կարող է 50 ծառ, 50 մետր կարա բազալտ լինի։ Հա, բայց բան ենք անում, մենք թունել ենք կիլոմետրով, թող մի հատ ծառի համար։ Չէ, էսի ծառը ինչքան է 5 մետր խորություն ունենում, 5 մետր բարձրանա այդ ծառը մենք պետք է անենց լինի, որ ինքը 500 տարի աճի զարգանա։ Հա, ինքը իր բավականաչափ հող ունեցավ, կաճի։ Մասնագետը թող ասի, մասնագետի ասածից էլ ավել։ Պետք է թաս սարքվի եւ իր տակը համապատասխան պայմաններ։ Այդ թվում ոռոգման համակարգ պետք է դրվի կաթիլային, որ ինքը արտաքին եւ ներքին ոռոգում համակարգ պետք է դրվի, որը սպասարկի ծառին։ Այստեղի լուծումը արագ կանենք, պարոն վարչապետ, ներկայացնենք համաձայնեցման, ըստ այդմ կգնանք առաջ։ Պարոն վարչապետ, կարելի է նկարվել, ձեր դպրոցի երեխեքը ուզում են նկարվել։ Եկեք պայմանավորվենք սենց, հիմա տեխնիկական հսկողը թող մի հատ ընդհանուր բան տա, տեղեկանք տա, նախագծի Նախապես ձեզ ուղարկենք մինչև օգոստոս։ Հա, հիմա։ Իսկ օգոստոսի 15-ին, հա, մինչև էդ էլ նախագծի փոփոխությունը լինի, մի հատ հաստատենք։ Մենք այս պահին շինարարին այնպես նյութեր կկազմենք, կփոխանցենք, որ ձեր հետ համաձայնեցրած, որ իրենք սկսեն աշխատանք։ Հա, մենք աշխատենք։ Լեռնապաշտ պրոցես։ Նախագիծը երբ պատրաստ լինի, լուր տվեք, հա, հանդիպենք, խոսենք։ Ասենք էկրանի վրա մի հատ նայենք, ինչ ենք պատկերացնում։ Մի շաբաթից է կարող նորից ենք քննարկում օրինակ։ Հա, բայց այդ ընդհանուր քննարկումն այդ տեխնիկական հսկողը եթե պատրաստ է այսօր վարչապետին ասենք, հիմա այդ կարանք միանգամից քննարկենք։ Չէ, չի ասում։ Երբ պատրաստ լինեք, ասեք, ես արագ կազմակերպեմ։ Շատ լավ։ Շատ լավ, շնորհակալ եմ։